opet od lokalnih radnika. I tero virus je. Idi ja kaži kaj dobro, sad se li spavljaju. Ja ću smo da se ti. Դրեսը ուղթիտ առասամթորովով որգանիսիացիևից առումատ գելեպս դա միվածոտետ ինպորմացիա կարտուլի ճարիս կոյպիս տենդերևթան դակավ շիրեպիտ, մոգեղ սենևատրով մողթա ճարիս կոյպիս տենդերևիս շեջերեպա, դա առասամթորով օրգանիզացիայից արմատ գելեպս միվածոտ է դետալուր ինպորմացիար ատո մուխտար ասապիրեպս մոմոլսի թավուտացույս ամինիստրոջ արիսկովիս միմարդուլևիտ։ Ասխուս գեպլով ճարիս կոյպազ է, դա իմ կիտխոյպծ է, ռոմելից կաչտա սազոգատոյի պեշի ամասնդակավ շերպետ, չույն պեծադետ մի գույխով ամուտորոյի պասուխեմի դա, չույն լավաց կավագրծել է, տատույց ամինցրոշի, ե